Hors, je vous trouve vos quinze pour Amen. Jean pour tout cela, Amen. Hajeli baha sirelin. Malavanti for Hayastang megnineke. Amen der serang patsvi. Zanotes, anzanotes, otot kyuri meche getav, karaki meche getav. Yete hayes kezi amar serang panam. Yev gnestin, yev hedet kepare gamanam. Yev for gnestin kudenk mer zanot neru et sirelinel. Եվ գերագույնն է, որ մեզի կգաբե, բայց քիչ մը ուդելեն հետո հասկնանք, որ ոչ թե գերագույնն է, որ աս մտնոլորտը գա, այլ մարդոցմ է, որովհետև մենք ոչ թե գերագույնը կարոցեր էինք, այլ այդ միջավայրը, որ մեզի կմիացնե, հիշադակներ կբերե եւ մեր կյանքը ավելի խաղաղ դարձնե։ Այսօրվա ավետարաննալ ուդելու մասին է սիրելիներ։ Հովանես 6-րդ գլուխ տեսանք, որ Հիսուս քարոզության ընթացքին ասավ, որ մեղք են աժողովուրդը, ինչ ունի աշակերտներում, բերեք օրտնենք, բաժնենք ասոց, եւ ահա 5 նգանագը եւ 3 ցուգը կորտնե եւ 5000 հոգի կգերատեն։ Ուրեմն ասիգա մեծ տարածում կունենա Տիրոջ անունին, եւ ահա յեդևենք երթան, որտեւ ինչ եղեր է, ծրի հաց կերեր է։ Մյուս օրը կփնտրեն, նավակը կառնեն, լճակը կմտնեն, որ Տեր ուր քացիր, եւ Տերը ինչ կսե, կսե չանացեք ապահովել այն գերագույնը, որ հավիտենագյան կյանքի մեջ կմնա եւ չի գործվի։ Այսինքն յետևես միայն ծրի սանդվիչի համար մի եկեք, այլ ինձի հետ հարաբերություն ունենալու համար եկեք, որովհետեւ ես եմ կյանքի հացը։ Գերագույններ կան, որ մեր հոգին կգերագրեն եւ ավելի կարեւոր են սիրելիներ։ Կրնաս փորդ գուշտը լալ, բայց անոթի մեգումը վստահության, սիրուն, ներումին եւ ընդհանրության։ Գերագուրը գմդերմացնե մեզի եւ գները մեզի եւ ուրիշները մեզ։ Կամ մդերմիներով գնստինք ուտելու, որտեւ գուզենք սեր բաժնել հետերին, կամ մարդոց հետ, որ գուզենք մդերմանալ, այսինքն սիրել եւ սիրվել, որտեւ գորագուրը մարդոց խովքովի գբերը։ Գերագույնի շուրջ մարդու ովը լալը հայտնի գլա, չի գրնար մեկը, մանավան քիչ մխմել է, հետո կեղծել իր անձը, որովհետև կհասկնա ստիմացինը ով նստած է։ Եվ Հիսուս հաջախ գերավ իր աշակերտներու հետ, մեղավորներու հետ, անձանոթներու հետ, ով որ իր հետը կուզեր մտերմանալ, իր քովը գերթար եւ իր ներկայությամբ մարդոց սիրտը կբուժեր, այսինքն իր ներկայությունը ինքնին գերագույն էր։ Օր մկնած Մաքսաբեդի մտուն։ Մաքսաբեդը այսօրվա ասենք Revenue Canada աշխատողն էր, բայց այն ադեն ինչ կնեին, կառնեին դրամը եւ հռոմեացիներին կուտային, այսինքն հрьяան իր թշնամին կուտար եւ ատար կորձավորը հрьяա էր ինքը։ Եվ քանի որ շատ մեղքեր ուներ, կաշառք կարներ այս մարդը, գուզեր տեսնել Քրիստոսին, բայց ամփոխը շատ էր, ժողովուրդը շատ էր եւ ինքը կարճասակ, ասավ ինչն եմ ասավ, ծառը ելնեմ, որպեսի Քրիստոսին տեսնեմ։ Եվ որ ծառը բարձացավ, Քրիստոս անցած ադենը Զաքեոսին ասավ. Զաքեոս, վարիչի, այսօր տունդ պիտի ճաշեմ, տունդ պիտի կամ։ Եվ երբ որ Հիսուս գնաց իր տունը, իր ներկայությունը վերափոխեց Զաքեոսի սիրտը։ Եվ գսեղ ու գաս ավետարանիչ, Տեր, ահա ունեցածից կես աղքատներում պիտի դամ, եւ եթե ովևէ մեկը անիրավաց եմ, քարաբադիկ պիտի հատուցանեն անուն։ Եվ Տերը գսե, այսօր այս տունը փրկվեցավ, քանի այս մարդնալ Աբրահամի զավակ է, որովհետև մարդու որդին եկավ գործվածը փնտրելու եւ փրկելու։ Այսինքն եկավ ոչ թե միայն մեզի հետ ուտելու, մեզի համար կերագուր դառնալու, այլ նաեւ մեր հոգիները փրկելու։ Տերը իր եգնային ուտելիքով եւ իր ներկայությամբ մեզի կփրկե սիրելիներ։ Հիմա հարցում տանք մենք մեզի, քանի անգամ ծերքենից վեր կհանենք եւ գաղութենք ճաշի ադեն, որ այսօր ճաշ ունենք Տեր, քու ներկայությամբ մեզի լեցուր։ Որչափ հաջող կհրավիրենք Աստուծո, որ մեր դունը գա, ինչ ճանք կթափենք։ Զաքեոսը ծառը ելավ, որպեսզի Աստված տեսնե իրեն եւ իր դունը գա։ Մենք ովևէ ճանքով, թարիքով, աղոթքով, մարդած ձեռք մեկնելով Աստծուն կհրավիրենք արդյոք մեր դունը։ Մարտես 3 ձևով կգերագրվի այսօր, սիրելիներ։ Մեր աչքերով կգերագրվինք, ականջներով կգերագրվինք եւ բերանով կգերագրվինք։ Աչքերով, աչքը մեր ինչն է, մուտքն է մեր սրտի։
ամեն ինչ որ գմդնե մեր աչքերով, կերթա եւ իրականություն կդառնա։ Հաջող կտեսնեք, չէ, բզդիկներ կան, որ փագած են աս գործիքներուն։ Ամեն ինչ ոնդեղ են կառնի, վերջը ձնողքի գսեն աշխո ջուխը չի խոսիր։ Որտեւ բան չունի ասելի, իրեն գսեն ամեն ինչ, ինքը չի ծեր ոչ մեկ բան։ Եվ հաջող կտեսնենք, որ ամբողջ աշխարի մեջ ամեն ինչ կմատուցվի մեր աչքի միջոցով, որովհետեւ մենք տեսնենք եւ հավատանք։ Այսօրվա մեդիա աշխարը անան գեղեցիկ գույներով, գլամուր ձևով կներկայացնի անգամ դաժան լուրերը, որ մարդըս թե տեսնի, թե անհսկայանա։ Միայն հիշեցեք, երբ որ գթարցնեք ձեր հեռացայինը, մեկ կտեսնեք Պաղեստինի մեջ քանի հոգի բզդիկ մեղավ, մեկ կտեսնեք մյուսին հաշնիկին հագուստը։ Մեկ կտեսնեք քանի հոգի անոթի է, մեկ կտեսնեք, որ ով ուր ճամփորդեց։ Այսինքն իրականությունը մեր աչքին են այսօր գխապվի։ Եվ եթե մենք ուշադրություն չդարձնենք, անանք խապվածալ հարադեր պիտի ապրենք։ Այսօրվա սոցիալ մեդիայի մեջ մեկը քեշ լուր չի դնել, մեկը թաղումի նկար չի դնել, այլ ով ուր գնաց, ինչ կերավ, ով որնու փամբասեցավ, որուն օթոն ավելի սուղ էր, որու դրամը ավելի շատ էր, եւ ասցե որ մեր իրականությունը կսարքանա։ Իսկ Տերը գսե Մաթեոսի ավետարանի մեջ աչքի մասին. Աչքն է մարմնի ջրակը, երբ աչքդ առողջ է, ամբողջ մարմինը լուսավոր կլինի, իսկ երբ աչքդ վատ առողջ է, ամբողջ մարմինը խավար կլինի։ Արդ, եթե մեջդ եղող լույսը խավար է, որքան ավելի մթին է, մութ է այդ խավարը։ Այսինքն, եթե մենք մեր աչքը ավրենք, ամեն ինչ կտեսնանք ավրված ձևով։ Եթե լույսի մեջ պահենք, Քրիստոսի մեջ պահենք, կտեսնենք լուսավոր ձևով։ Ուրեմն մաքուր պետք է պահենք մեր աչքերը, սուրբ բաներ պիտի դիտենք, հա, անգամ եթե մուվիգը դիտենք, սուրբ մուվիներ պիտի դիտենք, դաստիարակչական մուվիներ պիտի դիտենք, տունը պետք է սրբապատկերներ ունենան, որ ամեն օր երբ որ գանցնենք առ մեր զբաղ մտքով արջևը գնանք եւ աղոթենք, ասել Տեր, մաքրի աչքերս, մաքրի հոգիս, եւ հատկապես եթե բզդիկներ ունենք տունը, պիտի տեսնեն իրենք, որ մենք կաղոթենք, որ այս աշխարը միայն այդ էկրաններու վրա չէ, այլ նաեւ Տիրոջ արջև գնալն է եւ իր սրբութենեն մեկան մաքրվի։ Ագաժներով մենք ամեն բան գլսենք այսօր, լավ լուր, քեշ լուր, բամբասանք, հայույանք, մեր հոգին կերագրվի լսած խոսքերով, քանի որ ամեն խոսք ուժ ունի, չէ՞։ Խոսքը եւ Փանը մարմին եղավ, Աստծո խոսքը մարմին դարձավ, ադիմիայն աստվածապանություն չէ, ադ ինչ կնշանակե, բզդիկինս է դղաս կրնասնել, քաչալերե, տես սարեր կդարձնել, եւ բզդիկինս է դղաս խոսքովը դսե, դղաս չես կրնարնել, տգար ես, ձույլ ես, տես որ բզդիկը ձույլ կլինի։ Այսինքն ագանջը մարդուս հոգին է, որ գպերապոխե, եւ մեր խոսքերը ուժ ունի։ Աշխարը այսօր հաջող կփսփսա մեր մտքի մեջ, որ ի՞նչն է կարևոր այսօր։ Հարուստ եղիր, չէ՞ որ դրամ ամեն հարց կլուծ է։ Քեֆը միայն, նայե, ինչքան խառն է աշխարը, օրը վերջը պիտի գա։ Հավիտենական կյանք, եկեղեցի երթալ, ադի ձերուկներու համար է, օրը գուքա ժամանակը, բայց հիմա վայել է, դրամ շայ, կիրագյալ աշխատի, շապատալ աշխատի, բայց չենք ասել, որ այդ ամեն ինչը, ինչ է, ժամանակավոր է, թե դրամը, թե ունեցվածքը, ինչը պիտի մնա մեզի հավիտենական, ինչ պիտի տանենք մեզի հետ։ Հաջող թաղում գնեմ, չէ՞, գսեմ, մեկը փամը չի տան իր հետը, ամենքը բարապ ձերքերով երթան, իրենք էլ չեն երթալ, իրենց կտանին հոն, որովհետև ինչ որ հոսք ուտաս, հատ կմնա։ Եվ Տերը գսե, մարդ միայն հացով չաբրիր, այլ բոլոր այն խոսքերով, որ Աստված խոսած է, եւ այդ խոսքը մեզի կյանք կուտա։ Եվ բզդիկը կմգրդենք սիրելիներ, մյուրոն, երբ որ գսենք ականջին, գսենք այս աստվածային օձումը բանա ականջներդ, որպեսզի Աստծո պատվիրանները լսես եւ գործադրես։ Ուրեմն ամենքս մգրդված լալով, հոս տրված է մեզի, որ մեր ականջը ճիշտ գործածենք, որ ինչ կլսենք ընդհանրապես եւ ինչի կծառայի։ Ավետարանը կլսենք, քարոզներ կլսենք, հոգեվոր երաշտություն կլսենք, կամ միայն ինչ որ աշխարհը մեզի կուտա, ադոր կլսենք։ Եվ անշուշտ սիրելիներ, կուտենք մեր բերանով, մարմինը ողջ պահելու համար ուտելիք պետք է։ Բանջարեղեն կուտենք, միս կուտենք, աս կուտենք, ան կուտենք, այսինքն այդ ուտելիքները, որ ժամանակավոր են, ավրվող են, չէ, լոլի կգավրվի, վարուն կգավրվի, միշտ կսեմ, եթե սամի են գարնես, ճամփան կգավրվի, արագ-արագ պիտի ուտես, այսինքն ժամանակավոր ուտելիքները մեր ժամանակավոր մարմինը կպահեն,
որ դե ոչ մեկ բան այս աշխարի վրա հավիտենական չէ, հանե արմատներեն եւ կվերջանա։ Բայց Տերը գսե, որ երկինքեն իջած հացը գա, որ հոգին կգերագրի, ոչ թե միայն մարմինը, եւ գսե, ճանացեք ադիգա փնտրել, եւ գսե, ես եմ կյանքի հացը, ան որ ինձի գուքա, բնա պիտի ճանոթենա, եւ ան որ ինձի գհավադա, երբեք պիտի չծարավնա։ Իր մարմնի մասին կխոսես իներ Սուրբ Հաղորդությունը, որ հայ եկեղեցին ի սկզբանե լուրջի առաձել, ուր որ կացած է, ասած է, որ շենքալ չունենան, կիրագի բադարակ պիտի դնեն, որտեւ տիրոջ մարմինը ինձի ուժ կուտա մնացած անելու, գետրոններ շինելու, դբրոցներ շինելու, ծերանոցներ շինելու, որտեւ առանց իրեն մեր մեջը կյանք չենք ունենա։ Եվ այդ կյանքը սածը սիրելն է, մեզ մի ով ներումի, ընդունումի, սիրվելու, հասկացվելու, պատկանելու բագաժ չունի, ամենքս ունին, որու սիրտը չի նեղվի, մինագություն չզգար, սուքի մեջով չի անցնի, խնդիրներու մեջ թաղված չլար, շատ ադեն այդ խնդիրներու պատճառով մենք հիվանդ կլինանք, բայց դարմանը մեկն է՝ տիրոջ սեղանին քալը եւ ուտելը, որտեւ շատ բան չի հասկանալու համար, պետք է ընդունինք եւ հետեւինք իրեն եւ ապրինք իր հացով, այն ադեն մեր ցավերը կդարմանի։ Պարզ հացով չի գոհացվիր այս ամենը, այլ երկինքեն իջած հացը, որ դարման է մեր սրտերում։ Եվ Տերը գսե, եթե չուտեք մարդու որդի մարմինեն եւ չխմեք անոր արյունեն, կյանք պիտի չունենաք ձեր մեջ։ Գիտեմ, մարդիկ կան ամեն շաբաթ կմոտենան, լավ է, որ կմոտենան, բայց նույն մարդիկ եփեն գսեն, կյանքիս մեջ բան չի փոխվում։ Պետք է մեկ հատ վերակննենք մենք մեզի, որ ինչ սրտով կմոտենանք, չէ՞, որ ամեն անգամ կայդարենք, որ սրդենից պարզ պետք է մոտենանք, աբաշխարություն պետք է լա մեր կյանքի մեջ, զղջում պետք է լա մեր կյանքի մեջ, որպեսի երբ որ քանք տիրոջ ամանին, ամեն անգամ մեկ քայլ մոտենանք իրեն, ամեն անգամ մեր քեշ սովորությունները բարիով փոխանցվի, չարախոսությունները բարի խոսքերով փոխանցվի։ Հետևաբար սիրելիներ, մեր սկայրաններով ճանանք ուտել տիրոջ հացեն, աչքենից մաքուր պահենք, որպեսի մեր սիրտը չվնասվի, ականջներով զդենք, թե ինչ կմտնե մեր միտք եւ ինչի կծառայատու է, ամեն լուրջը ցիկենք, որ մեր մեջ մտնի, եւ բերանով ուտենք տիրոջ սեղանեն, որ մեր մեջը մտերմանանք իր հետը եւ հասկանանք, որ ինքն է կյանքը, որովհետեւ ոչնյալ է Քավիդյանը Սավիդենից ամեն ինչ։